Բուժաշխատողի օրը այս տարի նշվում է մեծ շուքով ու հանդիսավորությամբ։ Հայաստանի երկրորդ քաղաքում են բժիշկներ ու բուժաշխատողներ Հայաստանի մարզերից ու մայրաքաղաքից։ Միջոցառումների մեկնարկը տրվում է Գյումրու երկաթուղային կայարանից։ Գործընկեր բժիշկները դիմավորում են Գյումրիի հյուրերին։ Գործի երախտավոր վարպետներին դիմավորում, ապա քաղաք պտույտի են տանում Գյումրվա ավանդական կարգով։ Այնուհետ բուժաշխատողների տոնական երթ է Գյումրիի Տիգրան Մեծի պողոտայում։ Հյուրերին ողջունում են երգ ու պարով, փողային նվագախմբի, մարզական ու արվեստի դպրոցների սաների ուղեկցությամբ։ Իսկ օրվա ասելիքը արժանավորներին մեկն է՝ շնորհակալություն, բժիշկ։ Բուժաշխատողները այն անձինք են, ովքեր իրենց գիտելիքներով, իրենց մարդկային որակներով, հմտություններով, իրենց նվիրումով ամեն օր պացիենտների կողքին են։ Եվ դժվար աշխատանք է բժշկի աշխատանքը, ծանր, պատասխանատու, անքուն գիշերներ, եւ մեր նպատակն էր մեկ օր ուրախություն պարգեւել մեր բժիշկներին։ Բուժաշխատողի օրը Հայաստանում նշվում է 2016-ից, բայց նման շուքով նշվում է առաջին անգամ։ Նրանք այսօր էլ կոչ են անում հետևել առողջությանը եւ ժամանակին դիմել բժշկի։ Բուժաշխատողը դա այն աշխատողն է, որը եւ պատերազմի, եւ տարբեր տեսակի կատաստրոֆաների, եւ խաղաղ պայմաններում միշտ պատրաստ է օգնելու մարդկանց, եւ նաեւ կուզենայի այսօրվա օրը նաեւ որպես կոչ ասել՝ ժամանակին հետազոտվել, դիմել բժշկի, բժիշկներին հավատալ, որովհետեւ ցանկացած հիվանդություն, եթե ժամանակին ես դիմում, բուժվում է լիարժեք։ Իրականում բուժաշխատողները մեծ գործ են անում ու աննկատ գործ են անում, մեծ բանակ է, եւ իրանք է փորձում են մեր ազգաբնակչության առողջությունը թե պահպանման, թե բուժման գործում մեծ լումա ներդնեն։ Այնուհետև գյումրեցի դհոլահար փոքրիկները հյուրերին դիմավորում են Թատերական հրապարակում, որտեղ բժիշկները ներկում են խորհրդանշական սիշտը՝ ի նշան երախտագիտության այն բոլոր բուժաշխատողների, որոնց շնորհիվ ամեն օր բազմաթիվ սրտեր շարունակում են բաբախել։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։